Հիմա ինչ հաստատ սուրճ չեք ուզում։ Ես չէ, շնորհակալ եմ։ Անո, գիտես ինչ եմ ասում։ Կարող ես հոգեբանը քո վրա աչք ունի։ Ինչ ես մտածում։ Նինա, ես ընդհանրապես չեմ մտածում։ Դե գիտես ինչ, ես մտածում եմ, որ այտենց էլ կա։ Դրա համար է դու իմ գյոզզալ խնամուս բանի տեղ չես դնում։ Բա ոնց, որտեղ մի հատ քասիպ կա, պետք է ու քեզ կպնի։ Նինա, չես գում, որ ավելորդ բաներ ես խոսում։ Բարև ձեզ, Իսակ Խորենիչ։ Շատ սիրուն ես, Էլեն ջան։ Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ եք նայվում, ոնց որ հայր աղջիկ լինեք։ Պիտի չհամաձայնեի, ես ամենը ինձ դուր չի գալիս։